դեպի լիարժեք կյանք վերադարձի առաջին քայլերն արդեն արված են։ Մարզվողների մեջ երեխաներ կան, որ հաղթահարել են քաղցկեղը։ Օրվա հերոսները հենց նրանք են, որ բազում դժվարությունների միջով անցել և նոր կյանք են սկսել։ Հենց նրանց կողքին ու նրանց աջակցելու նպատակով սպորտով են զբաղվում պատգամավոր, թե բժիշկ, բալետի արտիստ, թե պարզապես իրենց հասակակից ու վարչապետի տիկին։ Աննա Հակոբյանի հիմնադրած ժպիտների քաղաք բարեգործական հիմնադրամն օրը սպորտային էր հայտարարել։ Բոլորս գիտենք, որ այս երեխաները այն տարբերակ այնպես են ապրել, որ սովորական կյանքով, հա, ինտեգրված իրենց ընկերներում, թե դպրոցներում, եւ ինչ որ մի պահ այդ ամենը կտրվում, հա, եւ իրանք բավականին երկարաժամկետ կտրվում են հասարակությունից, որտեղ գտնվում են բուժման փուլի մեջ, եւ շատերի համար լինում է դժվարություն հետ վերադառնալ, հետ վերինտեգրվել։ Այսօրվա ակցիան եւ նրանց վերաինտեգրելու նպատակ ուներ եւ առհասարակ սպորտով զբաղվելու կոչեր։ Մասնագետներն ասում են, սպորտով զբաղվելը, լավ մարզավիճակում լինելը նվազեցնում է ոչ միայն քաղցկեղով, այլ նաև մյուս բոլոր հիվանդություններով հիվանդանալու ռիսկերը։ Կարգը գոյություն ունի, որով բժշկությունը պիտի առաջ շարժվի, ձա ակտիվ կյանքն է, քիչ սնվելն է, կիսասոված սեղանից վեր կենալն է, մարզվելն է, հեծանի վարելն է։ Արունաբանական կենտրոնի տնորենն ինքն էլ խոստովանում է, սպորտով չի զբաղվում, ժամանակ չունի, աշխատում է շատ քայլել։ Ֆիթնես մարզչից էլ հարցրինք, թե հատկապես ինչ է ցուցված քաղցկեղը հաղթահարած երեխաներին։ Ծանրաբեռնվածություն չի կարելի, բայց մարզումներ թույլատրվում են թեթե ծանրաբեռնվածությամբ, դա բժիշկն է արդեն որոշում։ Իսկ ժպիտների քաղաքը հիշեցնում է, քաղցկեղը դատավճիռ չէ եւ ոչ միայն օգնելու են երեխաներին բուժվել, այլ հետեւելու են, որ նրանք առողջ կյանք բարեն։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։